արդեն թունդ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի։ Ես եթե համադրեմ իրենց երկուսի մեջ, կրթություն չունեցողը պարոն Փաշինյանն առաջ տամ։ Այնց տուր էլի նրանով կարաս։ Չէ, տուր ուզում ես ես տամ, դու ասա ինչքան տամ։ Դե բաց Սպայի, ոստիկանության սպայի իմ նախկին տեղեկատվությունը, որը Հələ այսի պասի լավ ստել ինչ որ բան ասում ոնց որ։ Եղել է Վեգասում, մնում է Վեգասում, բայց այն ինչ եղավ 2018 թվականին, պետք է լիներ 2016 թվականին։ Պաուզա կտաս, խնդրում եմ։ Ուրեմն, այնց էլ մեծ բերանով էլի նորից էլի տես լուրջ դեմքով ասում է որպես ոստի, արա դու ոստիկան ես եղել ու ողջունել ես 2018-ին տեղի ունեցողը, այ տղա։ Էս ինչից ես դու խոսում։ Ասում եմ, ինչ պիտի տեղի ունենար 16-ին, տեղի ունեցավ 18-ին։ Անենց էլ մի ցես գաղտնության շղարշան, որ ոստի ինչ եղել է Վեգասում, մնում է Վեգասում, որ ոստիկան եմ եղել, գիտեմ, բայց չեմ ասի։ Հələ Վովային Գասպարյան հարցնենք, դու ով ես եղել։ Որ դե ինչ ոստիկան ես եղել, այ տղա։ Խի ես ողջունել 2018 թվի հեղափոխությունը, բա սենց սկզբունքային տղա էիր, տենում էիր, որ երկիր է սենց եկել բերել կորցրել են։ Բան չի էիր ողջունում ոստիկանը եղածդ հալով այդ հեղափոխությունը, այ ոստիկան նախկին։ Ստեղ ուրեմն մի բան էլ է ինքը ասում, պրոստը չգիտեմ, ամեն մեկին տենց ասածներից մոտս նշել եմ, էլի, ուրեմն ինչ ասում, Այստեղ կարող է փլեյտաս տենանք ինչ է շարունակում։ Հեսա կասեմ, ստեղ ինքը ինչ է, այդ է վայ թե ասելու։ Ինքն ես նայ ագիր ես։ Հա, ասում է բանը, դե մի 5 անգամ նայել եմ։ Ասում է ուրեմն դե ներկայացնում է, տեսեք ինքը բան, ինքը գրագետ է իր անում ինչ անում է։ Ինքը անգրագետ է որպես իրավաբան կամ կարող է հասկանալով, որ անգրագիտությունն է տարածում դանում է, բայց ինքը գրագետ շարել է այդ միֆ էլի, ուրեմն ասում է ես էլ դե որպես ոստիկանության սպա, ձեզ ասում եմ, որ մոնիտորինգի կար, ոստիկանության մոնիտորինգի տվյալներ, ըստ որի երրորդ նախագահի արտահայտությունը, որ դուք դասեր չեք քաղել մարտի 1-ից, հանգել է հեղափոխության, ու սա միանշանակ է։ Այսինքն տես, այսինքն ինքը ինչ էր ասում, միջև այդ ասում է, տես գրագիտության, մանիպուլյացիա գրագիտության աշան է։ Միջև այդ ասում է, նայ, 16 թվին պիտի անեին, չստացվեց դա անել, որովհետև ընդվզում բավականաչափ չեղավ, հավանաբար տրամաբանությունը տանում է նրան, որ 18-ին երրորդ նախագահը, որը ըստ Կոչուբաևի փորձում էր Նիկոլին բերել վարչապետ դարձներ, տեսավ, որ գուցե հիմա էլ ընդվզումը հանկարծ հանգի, բայց խոսքը գնում է ապրիլի 22-ի մասին, բոլորը կհիշեն ապրիլի 22-ին արդեն ինչ էր կատարվում հրապարակում։ Ու որպիսի հանկարծ չթողի, որ այդ ալիքը հանգի, ինքը որոշեց ասել մի բան, որը հանգեց հեղափոխության։ Այն է մարտի 1-ը, մարտի 1-ից դասեր չքաղել։ Նախ այստեղ ես չեմ բացառում, այստեղ այն մասն է, որ ինքը մասամբ ասում է բան, որը հիմք ունի ինչ որ ողջամտության այն առումով, որ այո, այն մարդկանց, ովքեր ատելությամբ էին լցված երրորդ նախագահի հանդեպ ու հավաքվել էին հրապարակում, իրանց սա էլ ավելի վրդովեցրեց։ Գրգռել է, չէ, իհարկե գրգռել է, դա նորմալ է, նորմալ է։ Բայց ուրիշ հարց է, որ նախ այդ մարդկանց չէր ուղղված երրորդ նախագահի այդ խոսքը եւ այլն եւ այլն։ Դրա մասին, եթե չեմ սխալվում, երրորդ նախագահը խոսել էր, չխորանանք դրա մեջ։ Բայց տեսեք ինչ ասում արդեն, ասում է ոստիկանության մոնիտորինգի տվյալներ կան։ Արա ոստիկանությունը ինչ մոնիտորինգի տենց տվյալ ունի։ Կամ եթե ունի, դու ով ես եղել, որ այդ մոնիտորինգի տվյալը ստացել ես։ Ես մեծ հարցի տակ եմ դնում Առհասարակ մոնիտորինգ ունենալը։ Մոնիտորինգի այս մասով, հա, ոստիկանությունը կարող մոնիտորինգ ունենալ, ասենք, չգիտեմ, հանցավորության դեմ 100 հատ բանի։ Չի կարող ունենա տենց մոնիտորինգ, դա տենց սոցիոլոգիական մեծ ինստրումենտ չի կարա տիրապետի, ինքը որ տենա որ ֆրազան բերեց։ Այսինքն ես չեմ պատկերացնում ինչի մասն ես խոսում, բայց ամեն դեպքում մոնիտորինգ ունեիք, խի չէիք ասում, որ Նիկոլը այս մեկը, հա, այս մեկը ողջամիտ չի առհասարակ, եսի մենք չենք կարող ինչ-որ փաստերով, բան, ինքն էլ չի բերել փաստով բերել մոնիտորինգը։ Բայց լուրջ չի այն մարդկանց համար, ովքեր ապրիլի 22-ի հրապարակ արդեն հիշում են ու համարեն, որ չէր ելնելու իշխանափոխություն, եթե Սերժ Սարգսյան չասեր մարտի 1-ից դասեր չեք քաղել։ Սա իմ ընկալման մեջ ողջամիտ միտք չի առհասարակ, բայց ես չեմ ուզում շատ խորանամ այդ մտքի վրա, որտեվ դրան փաստ ու փաստարկի դաշտից դուրս են գալիս, սա բան գնահատողական դիտարկում արել Կոչուբաևը, ես էլ ասում եմ, որ այդպես չի։ Հա, դրա համար չենք հագել կոստյումը, արի։ Էս գալստուկն էլ այնքան անհարմար է, քիպ չի իրականում։ Պրոստը որ չեմ կապը երկար ժամ, անդադ սենց սենց եմ։ Չէ, չէ, լավ գալստուկ է, հավատացեք, նորմալ գալստուկ է։ Չէ, թանկ գալստուկ է իրականում, նվերն էլ նվիրած գալստուկ է։ Որ իմանա այս առիթով եմ կապել նեղանալու, հա։ Ինչևէ, արի գնանք, արի գնանք։ Լեյ տուր թող գնա, հələ։ Որ թույլ եղավ, որովհետև հասարակությունը